Բարի բոլորին մի կան ձեր հետ, բարի գալուստ Samsung Galaxy S21 Ultra-ի review-ն։ Ես այս հեռախոսը օգտագործում եմ մոտավորապես 7 օր եւ վերցրել էի որպեսզի փորձարկեմ Samsung-ի լավագույն մոդելը այսօրվա դրությամբ 2021 թվականի իրանց Galaxy S սերիայի լավագույն մոդելն է համարվում Galaxy S21 Ultra-ն։ Ինչպես տեսնում եք, սև տարբերակն եմ վերցրել, որտեղ իմ կարծիքով ամենագեղեցիկը սա էր երևում, եւ օգտագործեցի 7 օր, հիմա կցանկանամ ձեզ ինչքան հնարավոր է կարճ բացատրեմ, թե ինչ եմ նկատել, ինչ է դուրս եկել, ինչը դուրս չի եկել։ Ովքեր որ հետաքրքրվում են այս սմարթֆոնով, կարող են այս վիդեոն նայել, ինձ թվում է հենց դրանց համար է մարդկանց կամ ովքեր որ պարզապես ուզում են իմանալ, թե ես ինչ եմ կարծում այս սմարթֆոնի վերաբերյալ։ Մի քիչ ինֆորմացիայի մասին, ես միշտ նախընտրել եմ Apple, ես միշտ օգտագործել եմ Apple, ես այլ մոդելներ եւս օգտագործել եմ, ոչ միայն Samsung, այլև այլ սմարթֆոններ, OnePlus, Samsung, Xiaomi, Google Pixel եւ այլն։ Հենց որ ես տեղյակ եմ, որ կան iPhone-ից բացի այլ սմարթֆոններ, ով որ իմ ալիքի հետ ծանոթ է, ով որ առաջի անգամ չի իմ ալիքում, գիտի, որ իմ ալիքում կան այլ սմարթֆոնների մասին վիդեոներ, բացի իհարկե Apple-ից։ Apple-ի մասին իհարկե գիտեք կա, որովհետև իմ ալիքը հիմնականում Apple-ի հետ է կապված։ Բայց դա չի նշանակում, որ ես չեմ կարող ալիքումս չխոսել այլ նոր սմարթֆոնների վերաբերյալ, որոնք որ ինձ հետաքրքրում են։ Դրանցից մեկը սա է համարվում Galaxy S21 Ultra-ն։ Ինչի Ultra-ն, պարզապես ես ուզում էի ամբողջական իրենց կամերայի կամ ֆոտոխցիկների տարբերակները օգտագործել, իսկ Ultra-ի մեջ բոլոր, ինչպես տեսնում եք, 5 ծակ է հետևը, բայց իրական 4 ֆոտոխցիկ է, եւ միանգամից անցնենք արդեն կարելի ասել կամերային, եւ նշեմ, որ վերևից ներքև մեր մոտ սովորական կամերան է, լայն անկյունը, ավելի լայն, ավելի շատ բան է տեսնում ձեր ֆոտոխցիկը, 3 անգամ zoom եւ ճիշտ սա է 3 անգամ zoom եւ ներքևինը 10 անգամ zoom-ն է։ Սա օպտիկական zoom է, periscope կամ periscope zoom, որը որ ավելի լավ է ստացվում, քան թե դուք մատով խոշորացնեք նկարի վրա կամ սովորական նկարից zoom անեք, խոշորացնեք։ Դա սա եթե նկարում եք 3 կամ 10 անգամ, ապա որակը բավականին բարձր է պահում։ Ընդհանրապես դիզայնից, սկսենք դիզայնից, երևի թե դիզայնը շատ լավն է, իմ կարծիքով գեղեցիկ է, չգիտեմ դուք ինչ եք մտածում, բայց հետաքրքիր sense մատովի սև գույնը հետևը եւ իհարկե կամերայի, եթե նկատում եք կամերան դուրս է գալիս կորպուսից, մի քիչ sense հետաքրքիր դիզայն ունի, կողքից կարելի ասել հալվում է, դառնում է sense ուղիղ մաս, դժվար է բացատրել այս դիզայնը, բայց պատկերացրեք, որ այդքան վատ չի երևում։ Ես ավելի վատ էի սպասում, երբ որ ես առաջ անգամ տեսա, որ ցույց տվեց Samsung-ը, այս տարի ցույց տվեց հունվարին, եթե չեմ սխալվում, թե փետրվարին, եւ արդեն հասանելի է սա գնել։ Նայած որտեղ է գտնվում, իհարկե գինը տարբեր է, ես չեմ կարող ասել, այնց որ անիմաստ է ինձ կոմենտներում հարցնել գինը ինչքան է, որտեղ որ գտնվում եք, այդտեղ պետք է դուք ինքներդ նայեք ձեր խանութներում կամ ձեր իմացած չիմացած խանութներում կամ on-line։ Ես ցես չեմ կարող հստակ գին ասել։ Սա գնել եմ Անգլիայից, որովհետև ես Անգլիայում եմ ապրում։ Այսքանը։ Օֆիցիալ Samsung-ի խանութից։ Եվ դիզայնի վերաբերյալ եւս մի քանի բան ասեմ, սա վերևից sense է երևում, կողքից sense, ներքևից sense, այս կողքից էլ sense։ Չկա ականջակալի բնիկը, ինչպես տեսնում եք, կա պարզապես USB-C միացում, արդեն բոլոր սմարթֆոնները նոր մոդեռն USB-C են, ներքևից կա ձայնի կամ չգիտեմ, դինամիկի տեղ, որտեղից որ ձայնն է գալիս, եւ 2 SIM card կարող եք դնել, չեք կարող դնել SD card-ի տեղ։ Սա առաջի անգամ է, որ երևի թե քանի տարի արդեն որ Samsung-ը դնում էր իրանց սմարթֆոնների մեջ SD card-ի տեղ, հիմա էլ չեք կարող ավելացնել ձեր հիշողությունը հեռախոսի ցավոք սրտի։ Չգիտեմ ինչի է Samsung-ը տենց որոշել, բայց ունենք ինչ ունենք։ Կողքից մենք ոչ մի կնոպկա չունենք, եթե sense բռնում եք ձախ կողմից չունենք, աջ կողմից մենք ունենք անջատելու միացնելու կնոպկան եւ մի քիչ վերևը ձայնի կառավարման երկու վերև ուժեղացնել, բարձրացնել, իջացնել կնոպկաները։ Ինձ սա դուր չի գալիս, որովհետև երբ որ ես բռնում եմ հեռախոսը, բութ մատս գալիս է մոտավորապես այդ երկուսի արանքը, այսինքն ոչ ընկնում է
անջատել միացնելու վրա, ոչ ընկնում է ձայնի կառավարմելու վրա։ Իհարկե տարբեր մարդկանց ձեռքեր, տարբեր չափսերը, տարբեր ձև կտեղավորվի, բայց իմ կարծիքով Samsung-ը այդ առումով մի քիչ լավ չի արել, կնոպկաներն էլ չի ասի, որ շատ որակով են, շատ, չգիտեմ, այտենց մի 5 տարվա առաջվա սմարթֆոնների որակ ոնց որ ցույց տա, կնոպկաները զուտ, Apple-ը շատ ավելի առաջ է գնացել այդ առումով, իմ կարծիքով, երբ որ համատենք, ասենք iPhone-ի հետ, եւ նույնիսկ 3-4 տարվա հին Apple-ի սմարթֆոնների, iPhone-ների վրա դուք կտեսնեք ինչքան որակով են իրենց կնոպկաները։ Այդքան դուր չի գալիս ինձ Samsung-ի կնոպկաները ցավոք։ Եվ ես իհարկե չէի դնի ձայնի կառավարման կնոպկան եւ միացնել անջատելը մի կողմի վրա։ Դա ասենք եթե մութ կամ վերցնում եք պարզապես sense ոնց կոչվում իներցիայով վերցնում եք կամ հիշողությամբ սխում եք միտեղ, դուք անդադ խճճվելու եք արդյոք սխմեցի անջատել միացնելը, թե սխմեցի ձայնը բարձրացնելու վրա։ Մի խոսքով փոքրիկ նկատառում, տենց շատ էական խնդիր չի դա իմ կարծիքով։ Ով որ այս սմարթֆոնը գնի, ինձ թվում է դրա հետ կհամակերպվի ու դա խնդիր չի, սովորելու վրա է։ Վերջ, էլ կնոպկա չունենք, Bixby-ի կնոպկան էլ չկա, այսուհետ Bixby-ն էս չի, որ արդեն կարող եք հեշտությամբ օգտագործել, որտեղ Samsung-ը հեռու է գնում Bixby-ից եւ հետ է գնում Google-ի կարելի ասել ծրագիրը, ինչպես տեսնում եք, հենց էկրանից որ թեքվում եք դեպի ձախ, արդեն բերում է Google-ի բանը, Google Now-ը կարծում այդ Edge-ը, որտեղ ձեր նորություններն է բերում կամ ինչ որ դուք սիրում եք հետևել։ Խոսենք նաև ինչից, դիզայնից, դիզայնից խոսելուց նաև ասեմ, որ ձայնը ամենաբարձր ձայնի վրա, հեռախոսի ձայնը բարձր է, հաճելի ձայն ունի, հաճելի բասեր ունի, հաճելի ծանր, sense խորը ներսից եկող ձայն է գալի, շատ հաճելի է։ Բայց iPhone-ին չի հասնում մի բանով, վերևի ձայնով, այսինքն վերևում որտեղից դուք լսում եք, երբ որ զանգում են ձեզ դնում եք ականջի, դες վերևի մասը եւ լսում եք, ստեղից ձայնը բարձր չի գալիս, եւ եթե ես ներքևը փակեմ, ինչ-որ բան միացնեմ եւ ներքևը փակեմ, դուք կզգաք ինչքան որակը իջնում է ձայնի։ Դա չի կատարվում iPhone 12, 11, նույնիսկ 10-ի հետ։ Տենց բան չկա։ Apple-ը շատ ավելի լավ է կարողանում ստերեոդինամիկները ոնց որ աշխատացնել իր հետ, որ նորմալ լսվեն, նույնիսկ եթե ներքևինը փակվում է։ Հենց որ Samsung-ը պետքա դրա վրա էլ աշխատի։ Ցավոք սրտի դա նրանից է, որովհետև իրանք կարելի ասել համարյա թե տեղ չեն թողը վերև են, այսպես բացեմ տեսեք, ինչքան են փորձել վերևի bezel են ասում, այդ bezel-ը փոքրացնել, որ տեղ չի մնացել արդեն նորմալ դինամիկի, որ կարողանաք լսեք։ Եվ միգուցե դա է պատճառը, որ տենց վատ է վերևի ձայնը լսվում։ Դիզայնից, չգիտեմ, դիզայնը թե չէ, բայց երևի դիզայնից կարող ենք դա դիզայնի մեջ կարող ենք նշել վերևի hole punch-ը, այսինքն ծակը, դիսպլեյի վրայի ծակը, որտեղից որ դիմացի selfie կամերան է երևում։ iPhone-ը չունի sense բան, iPhone-ը notch ունի, այսինքն վերևից sense գիծ ունի, որը որ կարծես թե ոչ մեկ չի անում։ Հիմա բոլորը կամ ծակ են անում կամ փորձում են այլ ձև selfie կամերան ուրիշ տեղից բարձրանալով կամ ինչ որ մի ուրիշ ձև այն օգտագործել, որպեսզի էկրանը թողել մաքսիմում օգտագործման, ասենց ասեմ, տարածության վրա։ Այսինքն sense որ անում եմ, տեսնում եք, որ վերևի ծակը լինում է։ Ճիշտն ասած, ինձ ընդհանրապես չի խանգարում այս ծակը։ Ես որ օգտագործեցի սմարթֆոնը միաժամանակ, ես խնդիր չունեմ ընդհանրապես ծակի հետ վերևի, ավելի հաճելի է, ասեմ ձեզ, քան թե Apple-ի iPhone-ի notch-ը, այդ վերևի այդ սև մասը։ Բայց դե բոլորս գիտենք, որ այդ սև մասը Apple-ի վրա կա, որովհետև իրանք ունեն Face ID, որը որ շատ ավելի լավ տեխնոլոգիա է, քան թե սովորական կամերայով աշխատող երեսի սկաները։ Դա ավելի անապահով է։ Իմիջիալը սկաներից խոսենք, Galaxy S21-ի վրա, ինչպես նաև անցած տարվա մոդելի վրա, կա մատնահետքի սկաներ հենց էկրանի վրա, էկրանի տակ, ասենց ասեմ, ներքևը սխում եք եւ բացում եք։ Ցավոք սրտի այն այդքան լավ չի աշխատում եւ, չգիտեմ, այս պահին հիմա կարծես թե ընտիր է աշխատում, բայց սկզբում շատ վատ էր աշխատում եւ երբեմն ես սխմում էի եւ ինքը չէր կարողանում ռեգիստրացիա անել։ Ես ոնց հասկանում եմ դա, եթե ձեր ձեռքը շատ յուղոտ չի կամ չոր է կամ թաց է, ինքը պարզապես չի հասկանում,
Էլի, շատ մեծ խնդիր չի, բայց պայտակ ուզում ես unlock անես ու չես կարողանում հեռախոսը բացես մատնահետքով, մի քիչ բան է, էլի խանգարում է քեզ, մտածում ես, լավ, էլ չեմ ուզում օգտագործեմ, որտեվ նորմալ չի աշխատում։ Ես նույնիսկ 4 հատ մատի տեղը, որտեվ կարող եք 4 հատ մատ ձայնագրել, ես 4-ն եմ դրել եմ նույն իմ boot մատը։ Հենց որ մտածում էի, որ եթե 4-ն է ձայնագրեմ, ավելի հեշտ կհասկանա, բայց արի ուտես, որ այն այդքան լավ չէր աշխատում։ Հիմա ահագին դժվել է, չգիտեմ, միգուցե այս վերևի բանը հանել եմ դրա համար, որտեղ սրա վրա screen protector կար, sense պլոնկա է, հայերեն ասած պլոնկա կար, երբ որ դուք գնում եք օֆիցիալ Samsung-ից, վրան կպցրած պլոնկա է լինում։ Ես այդ պլոնկան թողել էի մի քանի օր, միգուցե պլոնկայից էր որ լավ չէր սկանանում կամ չգիտեմ, մատս չոր էր մի առժամանակ դրա համար չէր հասկանում լավ։ Մի խոսքով, էկրանի լուսավորությունը շատ լավ բարձր է, նորմալ երևում է ամեն ինչ։ Էկրանը Quad HD է, այսինքն ավելի բարձր որակի է, քան թե Apple-ի, iPhone-ի էկրանները, եւ այն ունի 120 Hz հաճախականություն։ Ովքեր որ դա գիտեն, որ դա շատ լավ բան է, շատ հեշտ կարող եք sense շարժել իմ նախորդ վիդեոյի մեջ Sony-ի մաս վերաբերյալ եւ ես դա եւս նշեցի, կարող եք նայել եթե չեք տեսել իմ Sony-ի մասին review-ն։ Ինձ դուր է գալի, որ այն շատ հաճելի, կարող եք swipe անել աջ ու ձախ եւ շատ արագ աշխատում է այդ հաճախականությունը 120 Hz, շատ հաճելի է։ Ով որ iPad Pro ունի, գիտի թե ինչքան հաճելի է դա օգտագործել։ Okay, անցնենք մի քանի նշումներից, որոնք որ կապված են խնդիրների հետ։ Չեմ ուզում միանգամից նեգատիվը բացասականը ձեզ ասեմ, բայց պետք է նշել մի քանի բան, հետո անցնեմ լավին։ Առաջինը, հեռախոսը շատ պլստան է։ Եթե դուք չունեք չեխոլ կամ չեք ուզում դնեք քեյսի մեջ, չեխոլի մեջ, այն դուք հավանաբար կգցեք գետնին։ Այն բավականին մեծ է, այնպես որ ովքեր որ շատ մեծ ձեռք չունեն, իրանց դժվար կլինի սա 1-0-ով օգտագործել։ Իմ կարծիքով դուք չեք կարող պարզապես 1-0-ով սա օգտագործել, եթե ձեր ձեռքը բավականին մեծ չի։ Մի խոսքով, եւ այն հաշվին, որ ինքը, ասենք, ովքեր որ ուզում են չօգտագործել առանց չեխոլի, իրանք կգցեն այն շատ հաճախ, որովհետեւ այն պլստան է հետևից, դա այդքան լավ չի։ Մատերիալը հետևի պլստան է։ Չնայած որ Apple-ին էլ է պլստան, բայց iPhone-ի դեպքում կարող եք հեշտությամբ այն բռնել։ Եվ սա երկրորդ իմ խնդիրն է այս սմարթֆոնի հետ, բռնելու հնարավորությունը։ Կողքից, ինչպես տեսնում եք, գոքավոր է։ Boot մատի համար այդքան շատ ծավալ չկա, տեղ չկա, որպեսզի ես boot մատը դնեմ եւ այն բռնեմ։ Անգլերեն ասած grip չկա ստեղ ընդհանրապես։ Կամ պետքա չեխոլ վերցնել ինչ որ մի քիչ մեծացնի այս հեռախոսը, որ կանաք նորմալ բռնեք, կամ չգիտեմ, պետք է հարմարվեք երևի այս անհասկանալի sense կոր եզրերին։ Ընդհանրապես էկրանը կողքից մի քիչ ծռվում է, գիտեմ, շատեր կան, մարդիկ կան, որ սիրում են որ էկրանը sense ծռվում է, հալվում է, sense կարելի ասել։ Ես դա ընդհանրապես չեմ սիրում, ես սիրում եմ ուղիղ էկրան, անիմաստ է այդ հալվող պահերը իմ կարծիքով, բացի դրանից որ լույսը ընկնում է վիդեո նայելուց եւ անհասկանալի ստեղ բաներ է երևում, այն պարզապես պրոստը թանկացնում է ձեր հեռախոսը, հենց այնպես թանկացնում է եւ ասենք ձեզ պետք է որ ձեր էկրանը թեքվի դեպի աջ, ասենք ես չգիտեմ դրա հավեսը, ինձ ընդհանրապես դա պետք չի եւ դուր էլ չի գալիս sense ասեմ։ Եվ հա, հենց այդ խնդիրով որ ես բռնելուց հաճույք չես ստանում, որ չես հասկանում այն պինդ ես բռնե թե չէ, դա խնդիր է իհարկե։ Բացի դրանից update-ները, երբ որ ես հեռախոսը միացրեցի, չեք հավատա, քանի հատ update եկավ սրա վրա։ Սկզբից ասեց Google Play update արա, հետո Google Play service-ները update արա, հետո Android-ը առանձին update արա, հետո Android-ի One UI-ը update արա, որը որ Samsung-ի ծրագիրն է։ Հետո բա մի հատ էլ պետք է update անես, բա հետո այն անես, հետո էս ասես, հետո չես կարողանում Google Play այս update-ները որ կան վերևը, ուրա Ստեղ որ բերում update-ները, որ ուզում եք տեսնեք ձեր application-ները նոր տարբերակ ունեն թե չէ, իմ մոտ պրոստը հենց այնպես չէր անում update։ Ես սխում էի update, ինքը չէր քաշում։ Մի խոսքով փոխեցի Wi-Fi-ը, մի 3 անգամ ջնջեցի, հանեցի, չգիտեմ, ինչ էր ասես արեցի, որ կարողանամ նորմալ update անեմ սրա ծրագրերը։ Չէի հասկանում ինչի համար է պետք այսքան update։ Էլ չասեմ, որ Samsung-ը առանձին իր խանութն ունի, Galaxy Store-ը։ Պետքա մեջից էլ update անես իր ծրագրերը։ Մի խոսքով մի հատ մեծ կաշա։ Ես ընդհանրապես չեմ սիրում այդ առումով Android-ներ իր հերթին, բայց Samsung-ներ, որ այդքան շատ update-ներ ունի, անիմաստ։ Չես կարող մի տեղ update անես հեռախոսը, մյուս տեղը update անես ծրագրերը, չէ, ոնց կլինի տենց որ հեշտ լինի։ Պետք է ամեն ինչը մի 3 անգամ ավել ժամանակ ծախսես։ Եվս մեկ խնդիր, իմիջիայլոց wallpaper-ները, ձեր իր մեջի նկարները, որ կարող եք դնել հեռախոսի վրա, շատ քիչ են։ Ես չեմ հասկանում ինչի այդքան քիչ են։ Apple-ից քիչ են։ Ես sense բան չէի հիշում, որ առաջ այսքան քիչ լիներ։ Իրանց մեջ այսքան wallpaper-ա ձայնագրած։ Բոլորը շատ նման են իրար։ Ինչի այսքան քիչ։ Շատ քիչ։ Ուրա սովորական գույները, ինչի ես չեմ կարող դնել պրոստը save էկրան։
Ինչի դա հնարավորություն ես չունեմ։ Ես կարող եմ այն քաշել, հա, կարաս on-line քաշես տարբեր տեղերից եւ այլն, բայց սերվիսներ ունի, կարող եք ձեր նկարը դնել, նկար քաշել դնել, կարող եք նաև նկար քաշել դնել, բայց ինչի համար է ինձ պետք խորանալ ասենց բաների մեջ։ Ես չեմ ուզում խորանալ, ինձ պետքա որ իր մեջից լինի նորմալ քանակ նկարների։ Չգիտեմ ինչ են այդպես քչացնում, Apple-ն էլ այդ խնդիրը իմիջիայլոց ունի, որ ամեն անգամ կարծես թե ամեն iOS-ից հետո նկարները իր մեջի նկարները, կարելի ասել զավացկոյ նկարները քչացնում է։ Ինչի համար։ Իր մեջի նկարները ամենաբարձր որակով նկարներն են այդ հեռախոսի համար։ Եվ մարդիկ հիմնականում դրանք են սիրում դնել։ Ну, բացի դրանից, որ իրանց նկարներն է կարան դնել, իրանց սիրած նկարածները, բայց ես մեջի նկարները շատ եմ գնահատում, իսկ Samsung-ը կարծես թե քչացրել է այս անգամ։ Մի խոսքով, եւս մեկ հետաքրքիր բան, ձեզ ցույց տամ։ Երբ մտնում եք settings, կամ настройки, ռուսերեն ասած, չէ, մտնում եք settings ձեր հեռախոսի մեջ, ասենք թե մտա wallpaper, չէ։ Հիմա որ ես ուզում եմ մտնեմ multitask եւ տեսնեմ քանի ծրագրեր եմ բացել, նկատում եք, որ երկու ծրագիր է բերում։ Մի հատ բերում առանձին settings-ը բացած եւ առանձին wallpaper-ը բացած։ Այսինքն ես չեմ հասկանում ինչի են sense մտածել որ սա ճիշտ է, փաստորեն ամեն մի մենյուն, որ setting-ի մեջ ձեր հայերեն setting չեմ կարող ասեմ ոնց է կոչվում, կարգավորումներ երևի, հա, կարգավորումների մենյուն, որ մտնում եք, ամեն մի մենյուն իր հերթին համարվում է application։ Եթե դուք մտնում եք ձեր բացած application-ների հավելվածների մենյուն, չէ, որ sense նայում եք, տեսեք ինչ եք բացել, ամեն մեկը առանձին է բերում։ Ինչի համար։ Ո՞վ է մտածել, որ սա լավ բան է։ Եթե ես մտել եմ настройки եւ ընտրել եմ ինչ-որ բան, եւ ուզում եմ, որ մեջը մնա, ինձ պետքա որ էսի բացած լինի հենց настройки-ի վրա։ Ինչի՞ սա ինձ պետք է այսքան տարբեր ձևի application-ներ մեջը լինի, իբր թե հասկանային կա application։ Ես չեմ հասկանում ով է sense բան մտածել։ Միգուցե պրոստը ինձ համար անսովոր է, որ sense հնարավորություն ունի հեռախոսը, բայց ես չեմ տեսել ուրիշ այլ smartphone-ի մեջ, նույնիսկ Android, որ sense ձևի չգիտեմ, application-ներով սարքի ամեն մի setting-ի մեջի մենյուն։ Մի խոսքով դա էլ էր տարօրինակ։ Երևի թե արդեն անցնենք կամերային, չէ՞ երևի։ Ֆոտոկամերան կամ վիդեոկամերան, հեսա, եւս մեկ անգամ ձեզ ցույց տամ։ Այն վատը չի, այն լավն է։ Եթե դուք, ասենց ասեմ, եթե ես մենակ վերցնեի, եթե ես չօգտագործեի Apple, եւ ես ընդհանրապես կատեգորիկ չօգտագործեի iPhone, չգիտեմ, չսիրեի կամ չլիներ Apple-ը, ասենց ասեմ, աշխարհում, եւ լիներ այս smartphone-ը եւ մնացածը, ես երևի թե սա կօգտագործեի որպես իմ ֆոտո խցիկ կամ որպես իմ անձնական հեռախոս, որով որ ես նկարներ եմ անում։ Ովքեր որ Instagram-ում ինձ հետևում են, գիտեք, որ ես շատ եմ սիրում նկարներ անել, Լոնդոնում եւ Հայաստանում, երբ որ հետ եմ գալի Հայաստան, եւ բավական գեղեցիկ նկարներ է ստացվում նկարել iPhone-ով։ Բոլորը գիտեն, որ iPhone-ը շատ լավ է նկարում ու շատ քիչ smartphone կա, որը որ կհասնի iPhone-ին, ասենց ասեմ, վիդեոյի առումով էլ նկարներով էլ, ոչ բոլոր դեպքերում, բայց նկարներով էլ։ Վիդեոն։ Customer service update. Due to the lack of available trains, the Circle line is suspended. Վիդեոն լավը չի։ Վիդեոն կաշխատում է, նկարում է, կարող եք լավ վիդեո նկարել, բայց իմ կարծիքով Apple-ը մեկը առաջի տեղն է վիդեոյով, եթե մի քիչ լուսավորությունը թույլ է, հեռախոսը սրա կամերայի սկսում է խամրել, վիդեոն հեչ հաճելի չի, sense սահուն չի, ես նկատում եմ մի խոսքով իմ աչքերով, իրար կողք դրած ես նկատում եմ տարբերությունը, ել չասեմ, որ եթե հանգարց վիդեո եք նկարում եւ ուզում եք գցել Instagram, գցել Facebook կամ գցել այնտեղ որտեղ որ դուք ուզում եք, որակը իջնելու է, որովհետեւ application-ները ներսի, իր ծրագրի ներսի Android-ի application-ները լավ չեն կարողանում process անել, հա, այդ բոլոր վիդեոները, որ դուք նկարում եք։ Մանավանդ եթե մեջով եք նկարելու, եթե բացեք Instagram-ի application-ը ու մեջով նկարեք վիդեո, մոռացեք, որ այդ վիդեոն լավ որակի առնելու։ Ոնց որ չգիտեմ, 4 տարվա հեռախոսով նկարեք, ինքան անորակ է ստացվում։ Դա Android-ի խնդիրն է իմիջիայլոց, դա ընդհանուր ասեմ իմանաք։ Դրա համար շատերը սիրում են իրանց հեռախոսին, իրանց նկարները Instagram-ի, հենց կամ iPhone-ով նկարել, կամ հենց կամերայով նկարել, հետո այդ նկարը գցել Instagram, ոնց որ ես եմ արել սրանով։ Ես չեմ օգտագործում սրա Instagram-ի կամ այլ ծրագրերի մեջի ֆոտոխցիկը, որ քաշում եք sense աչեք ձախ եք անում, մեջը կարակ նկարեք, չէ։ Մոռացեք դրա մասին, մի արեք։ Եթե Android ունեք, մի արեք, որովհետև ցածր որակով է ստացվելու։ Դա ոնց որ ես հաստատ գիտեմ, դրա համար եմ ասում։ Խոսանք կամերայից։ Ինչպես արդեն ասացի սկզբում,
4 հատ ֆոտոխցիկ կա, չէ՞։ Սովորական, line, 3 անգամ խոշորացնող եւ 10 անգամ խոշորացնող, մեզ մեկը։ Չգիտեմ, դուք ինչքան եք խոշորացնում, ես սիրում եմ նկարել խոշորացնելով նկարներ, բայց այտենց շատ չեմ նկարում։ Ու որ ճիշտն ասեմ, միգուցե սովորել եմ դրա համար, բայց ես երկու անգամից ավել չեմ խոշորացնում։ Այսինքն միգուցե ես երկու անգամից ավել չէի խոշորացնում, որովհետև դրանից հետո արդեն digital zoom է ստացվում, որական գնումա, չէ։ Բայց 3 անգամը իմ կարծիքով շատ է։ Այսինքն եթե ես ուզում էի նկարեի մի քիչ մոտիկ գնայի, ես պիտի մի քիչ խոշորացնեմ, չէ։ Ասենք 1 անգամ 5 կամ 2։ Սրա համար 1 անգամ 5-ն ու 2-ը դա նույնն է ինչ որ 1-ով նկարես ու digital zoom անես։ Ինքը մինչև 3 անգամ խոշորացում չի անում։ Այսինքն բանով կամերայով ինքը զուտ digital է անում։ iPhone-ի դեպքում 1 ունեք եւ 2 ունեք։ Միջից Pro Max-ը 2.5 է արդեն անում։ Դա էլ ճիշտ ասած չգիտեմ ինչի համար։ Ես նկատեցի, որ օրինակ 5 չեմ օգտագործում, 10 չեմ օգտագործում, ու հաստատ 100 չեմ օգտագործում, որ դա անհնար է այդ 100 անգամ zoom-ով լավ նկարներ անել, ու ես չեմ հասկանում ումա պետք 100 անգամ zoom, 100 անգամ խոշորացնող նկար անել։ Խորհուրդ չեմ տա։ Բայց եթե դուք ուզում եք zoom անեք, հաստատ սա արժի։ Եթե սիրում եք մոտիկացնեք նկարները, խոշորացած նկարներ անեք, ապա այո, սա երևի թե ամենալավ տարբերակն է այսօր շուկայում, որտեվ սենց հնարավորություններ ունի։ Իմիջիալոց եւս մեկ հնարավորություն, որ այս կամերան ունի, որը որ օրինակ iPhone-ը չունի, մակրո։ Line ֆոտոխցիկը, իր ամենալայնը, ultra wide-ն ասում անգլերեն, կարող է օգտագործվել մակրոյով։ Դուք կարող եք շատ մոտիկ գալ ինչ որ մի առարկային, շատ մոտիկ, sense համարյա կպցնեք կամերան այդ առարկային։ Ինքը ֆունկցիա ունի մեջը, սխում եք ներքևում, հեսա ես ցույց կտամ միգուցե հենց կամերայի վրա, եթե ստացվի, հեսա ես ցույց տամ, որ շատ մոտիկ եք գալիս, հեսա տեսեք ոնց է անում։ Ինքը ներքևը գրում է please focus on enhancer turned on for better focus։ Այսինքն դուք կարող եք շատ մոտիկ բերել, ձեր, չգիտեմ, ձերքի մազերը նույնիսկ կարող է նկարի, չէ՞։ Focus on enhancer-ի շնորհիվ։ Հեսա խնդրեմ, տեսեք ինչ center որակի մազեր ստացվեց։ Սա դուք չեք կարող անել iPhone-ի վրա։ iPhone-ը չունի sense ֆունկցիա, ոչ մի iPhone չունի sense ֆունկցիա, ու շատ քիչ smartphone կա, որ sense ֆունկցիա ունի։ Այսինքն կան առանձին smartphone-ներ, որոնք որ առանձին ունեն լինզա, առանձին ֆոտոխցիկ հենց մակրոյի համար, բայց բոլոր դեպքերում դա անորակ բան է։ Samsung-ը մտածել է, որ ինչու չօգտագործենք line անկյունը եւ focus տնենք վրան։ Այսինքն դուք line անկյունով մոտիկանում եք եւ ինքը focus է բերում ձեր ամենամոտիկ շատ մոտիկ գտնվող առարկային, ասենք, շատ լավ focus է անում։ Իմ կարծիքով ընտիր նկարներ կարող եք անել, եթե սիրում եք մոտիկ գա, ծաղիկներ նկարել, չգիտեմ, նենց բաներ, որը ձեր մտքով անցնում է կամ կրեատիվ բաներ եք ուզում անեք, որ շատ մոտիկից նկարեք, ոնց որ խոշորացույցով նկարներ անեք, ասենց ասեմ, շատ հավես ֆունկցիա է եւ ճիշտ ասած ինձ ամենաշատը սա դուր եկավ։ Իմիջիալից մի երկու լավ բան ասեմ, ինչեւ անցնենք էլի վատ բաներին, որոնք որ ստեղ կան էլի, բայց մի երկու լավ բան ասեմ։ Night mode-ը, գիշերային նկարները, որ դուք կարող եք սրանով անել, շատ ավելի լավ է ստացվում, քան թե iPhone-ի մոտ։ Չգիտեմ ինչու, բայց եթե ուզում եք օրինակ որակով նկար անել, որ կանաս հասկանաս, ասենք, պատիտ ինչա կախած կամ իր գունը, որ ամբողջ մութ լինի էկրանը, հասկանաս որտեղ ինչա դրած, iPhone-ը կարծես թե ավելի շատ գնում է ընդհանուր նկարի որակով, Samsung-ը գնում է մաքսիմում ինչ կարող է հասկանա, ասենք նորմալ կանա սեղանը ցույց տա գիշերը եւ այլն։ Չգիտեմ ինչքան շատ եք նկարում գիշերային նկարներ, բայց ին կարծիքով ձեզ հաստատ չի հիասթափեցնի Galaxy S21 Ultra-ի գիշերային նկարները։ Հենց որ դա մեծ պլյուս է։ Ես չեմ կարող selfie ցույց տալ, քանի որ գիտեք, ես չեմ նկարում ինձ նկարների մեջ, ես չեմ ցույց տալիս վիդեոյի մեջ, նույնիսկ հենց այս վիդեոյի մեջ, բայց հավատացեք, որ ասում եմ selfie կամերան վատն է, իրոք վատն է։ Ասենք ես մի երկու անգամից նկարեցի, զուտ փորձարկելու համար, iPhone-ով էլ նկարեցի, հետո սրանով էլ ընդհանրապես դուրս չի գալիս Samsung-ի selfie-ները, ինձ ընդհանրապես դուր չի գալիս, վրազ երևում է, որ դա ասես, մի անգամից երևում է, որ սա Samsung-ի selfie է, իր այդ processing-ը, իր գույները, ընդհանրապես չկա focus, չկա որակ, ասենք որ ես ինձ եմ նկարում, ասենք եթե դրաշված չեմ, նկարում եմ ու ես չեմ տեսնում, ասենք իմ մազերը դեմքի, չի երևում։ iPhone-ի վրա ընտիր երևում է։ Samsung-ի վրա սա պետքա համարվեր ամենալավ Samsung-ը, հա, այսօրվա դրությամբ, չի կարողանում, ասենք, չգիտեմ, չդրաշված դեմքից մազերը նորմալ ցույց տալ։ Լողոզումը ամբողջովի, նենց որ չէ, Samsung ջան կներես, բայց դու selfie թակավոր չես, հենց ասեմ։
Դրա selfie հատուկ լավ նկարող այլ սմարթֆոններ կան, iPhone-ները դրանից մեկն է, որ լավ է նկարում։ Երևի ավելի լավերն կան, բայց նկարների մասին երևի թե ամեն ինչ ասացի, ընդհանուր ասեմ, որ էկրանը շատ լավն է։ Հեռախոսը արագ է աշխատում, այսինքն պարզ է, նոր մոդել է, հենց նրա դուրս եկել, ես չէի սպասում, որ այն դանդաղ աշխատեր։ Նշեմ, որ երկու մոդել կա, Exynos-ի վրա, մեջի չիպը, եւ Snapdragon-ով։ Նայած որտեղից է գնում։ Եթե գնում եք Ամերիկայից, կլինի Snapdragon-ը, եթե գնում եք Եվրոպայից, կլինի Exynos-ը։ Մեծ տարբերություն չկա, առաջ ավելի շատ մեծ էր տարբերությունը, եթե ասենք հին մոդելները գնեք, Galaxy S10, Galaxy S20 եւ այլն։ Մի խոսքով, եթե դրան գնեիք, տարբերությունը մեծ կլներ։ S21-ի դեպքում այտենց մեծ չի տարբերությունը, այնց որ հանգիստ կարող եք գնել որը որ ձեր մոտ հնարավոր է, էլի, որը որ ունեք հնարավորություն։ Նենց որ խնդիր չկա։ Կապված էկրանի հետ, ինչպես տեսնում եք, շատ հավասար են իրանց եզրերը, բայց մեկը զգացվում է, որ ներքևը կամ դունչը ավելի լայն է, քան թե վերևը, այս մասը։ Չգիտեմ, այս վերևի մասը ոնց ենք ասում, վիզը կամ վիզը չէ, երևի ճակատը։ Ճակատը դունչը, երևի տենց ձևի բացատրենք լեքսիկոնը։ iPhone-ը հավասար է անում։ Ինքը բոլոր կողմերից iPhone 12-ը, 11-ը, 10-ը բոլոր կողմերից հավասար տարածք ունի, ռամկա ունի կամ bezel անգլերեն, այդ bezel-ը նույնն է, ստեղ չէ։ Չգիտեմ ոնց է, որ Samsung-ը նույնիսկ 3 տարի հետո չի կարողանում Apple-ին կրսել թխի եւ լրիվ հավասարակողմ, հավասարա ռամկա սր եզրերանի։ Ես դա նկատում եմ, ով որ չգիտեմ, ուշադրություն չնայի, չի նկատի, ասի ինչ խնդիր կա, որ նորմալ էկրան է, ես չեմ տեսնում ստեղ ավելի լենա, որ ստեղ ավելի նեղա, բայց այո, եթե ուշադիր նայեք, ստեղ ավելի լենա, քան թե վերևը։ Մի խոսքով, դա զուտ իմ մեջի բանն է, OCD-ն է, որ նկատում է ու ձեզ ցանկանայի ասել, բայց ընդհանուր առմամբ ես ոչ մի վատ բան այլ չունեմ ասելու, չգիտեմ, շատ դժվար է այս մոդելը review անել, սենց ասեմ, որովհետև ինքը բավականին թանկ է։ Արդյոք ինքը արժի այդքան, ինչքան որ ինքը լինի։ Ես գիտեմ, որ այն $1000-ից ավել է։ Ասենք կոնկրետ Անգլիայում սա մոտապես 1100, 1200, 1300 ֆունտ կարա հասնի օֆիցիալ Samsung-ի գներով։ Եվ դա շատ է, $1500 բավականին մեծ թիվ է, եթե կոնվերտացիա եք անում, էլի։ Այն արժի $1500։ Երևի թե չէ։ Իմ կարծիքով 1500 այն չարժի, բայց Samsung-ների լավն է, որ իրենց գինը գնում է, շատ հեշտ։ Մի ամիս հետո, երկու ամիս հետո Samsung-ը սիրում է զեղչեր անել, կան տարբեր խանութներ, հաստատ համոզված եմ կգտնեք, տարբեր օպերատորներ կարող են զեղչեր անել Samsung-ների վրա, որտեղ Samsung-ները շատ հայտնի բրենդ է, շատերը սիրում են Samsung եւ հիմա էլ դուք նայում եք այս վիդեոն, որտեղ երևի ձեզ հետաքրքիր է այս հեռախոսը եւ շատ ուրախ եմ, որ հետաքրքիր է ձեզ, որտեղ ինքը լավ հեռախոս է։ Բայց իմ կարծիքով պետք է զգուշ լինել գնելով Samsung, որովհետև դու չգիտես, այս հեռախոսը 2 տարի հետո կամ 3 տարի հետո կկախի, կսկսի կդադարի ստանալ update-ներ, հա, որտեղ եթե գնես iPhone այսօր, տենց բան չի կարող լինի։ Դուք 2023 թվականին, 24 թվականին այս տարվա մոդելով հանգիստ կարող եք ապրել, հանգիստ։ Samsung-ի դեպքում ես չեմ կարող տենց հանգիստ ասել ձեզ, որտեղ ես ինքս չգիտեմ, ինչեր որ իրանք ձեզ ասեն, խանութում ասեն կամ Samsung-ը ձեզ ասի, չէ, հաստատ ամեն ինչ լավ է լինելու, մենք update-ներ ձեզ տալու ենք 3, 4, 5 տարի, տենց չի ձևը։ Իրականում պետք չի վստահել տենց իրանց, որտեղ փաստը ցույց է տալիս, որ հնուց իրանք տենց լավ չեն կարող ասել support անեն իրանց device-ները։ Այսօրվա դրությամբ իմ Galaxy S9-ը հին, որ ես ունեի, չես կարողանում update անես։ Galaxy S10-ը այսօր Exynos-ի վրա նույնիսկ update չի ստանում։ Galaxy S11-ը երևի միակ մոդելն է, որը կամ S20-ը ավելի ճիշտ է, S11 չկա։ Անցած տարվա Galaxy-ն երևի միակ մոդելն է այսօրվա դրությամբ, որ ես կարող եմ խորհուրդ տալ ձեզ գնել, որը որ ես չի։ Այսինքն կամ գնեք այս տարվա Samsung-ները կամ նախորդ, կամ լրիվ ուրիշ մոդել գնեք։ Մի խոսքով, շատ չխորացնամ, ուրախ եմ, որ ես օգտագործեցի այն շատ մեծ այնց համար, եւ ես այն չեմ կարող օգտագործել որպեսզի հիմնական հեռախոս, ինձ դա պարզապես հարմար չի։ Եթե դուք սիրում եք մեծ հեռախոսներ, հաստատ ձեզ սա դուր կգա։ Եթե սիրում եք Samsung, ձեզ հաստատ դուր կգա։ Եթե ձեզ Android-ը One UI-ով եւ իր այս setting-ներով ձեզ չի խանգարում, ձեզ սա դուր է գալիս, չգիտեմ, Android-ի այս տեսակը, ապա դուք կտեսնեք ավելի ու ավելի շատ ֆունկցիա մեջը, բայց ուշադիր եղեք, որ ահագին բան չեք ստանում այս տարի։ Այս տարի չեք ստանում SD քարտի տեղ, չկա նաուշնիկի բնիկ, ինչ որ առաջ կար, չկա քարտի, sense հատուկ քարտի ֆունկցիա ուներ Samsung-ը, որը ձեր բանկի քարտը սարքում էր մագնիտով աշխատող բանկի քարտը, ոնց որ կոպիա էր անում ձեր հեռախոսի վրա։ Հիմա չգիտես ինչի այդ ֆունկցիան հանել են։ Ճիշտ ասած չեմ անում, ճիշտ բացատրեցի թե չէ, բայց ինչ որ այդպես ֆունկցիա կար։
որ որպես քարտ էր աշխատում ձեր հեռախոսը։ Չգիտեմ ինչ են այդ ֆունկցիան էս տարի հանել։ Մի խոսքով, միանշանակ չի։ Տենց ասեմ, միանշանակ չի, արդյոք սա է ամենալավ Android-ը կամ ամենալավ նույնիսկ հեռախոսը։ Ես չեմ կարող դա ասել, էլի։ Բայց ինչից դուք հաստատ կուրախանաք, դա ֆոտոխցիկից է։ Ինչ թվում է ձեզ դուր կգա, ծրագիրը արագ է աշխատում, ապդեյթներն ընտիր է անում, 5G ունի, եթե ուզում եք, ընտիր Wi-Fi ունի, օգտագործելը հաճույք է, ինտերնետ եք ուզում մտնեք, շատ հաճելի է ամեն ինչ, նորմալ աշխատում է, խաղեր կարաք խաղաք հանգիստ, 120 Hz-ը ընտիր է խաղերի համար, շատ արագ է ամեն ինչ երևում, բոլոր ամեն ինչը կբացի ինչ ուզում եք, ինչ ծրագիր եք ուզում, Twitter, Instagram, Facebook, ինչ ուզում եք, ամեն ինչ նորմալ վրեն կա, ամեն ինչ կբացի, մոտակա 2-3 տարի այս հեռախոսը իմ կարծիքով կաշխատի գոնե, այսինքն չեմ ասում, չեմ կարող հաստատ ասեմ, սենց արագ կաշխատի ոնց որ հիմա, բայց այսօրվա դրությամբ ես ոչ մի խնդիր չտեսա, որ ասեմ, չէ, ստե կախում ա կամ ստե մի բան անում։ Այս հեռախոսը չի կախում այսքան ժամանակ։ Ձայնը լավ է, կամերան լավ է, ու սելֆին մեկ է վիդեոն չի ասի, բայց կամերան լավ է, ձայնը լավ է, էկրանը լավ է, գեղեցիկ է իմ կարծիքով, դիզայնով, ոչ բոլորը իհարկե կհամաձայնվեն, որ գեղեցիկ է, բայց նոր է, ասենց ասեմ, ֆրեշ է, նոր է, ինչ որ բանով տարբերվում է ուրիշներից, էլի։ Հետևի մատերիալը վատը չի, wireless charging ունի, արագ լիցքավորում ունի, եւս մի բան նշեմ։ Երբ որ սա գնեք, չեք գտնելու ադապտերը։ Տուփի մեջ չկա ադապտեր։ Դուք պարզապես տուփը բացում եք եւ տեսնում եք այս հեռախոսը դրած եւ շնուր։ Վերջ։ Ուրիշ ոչ մի բան չկա ձեր տուփի մեջ, եթե սա գնեք։ Պատկերացնեք $1500 տալիս եք հեռախոսին, ստանում եք հեռախոս եւ շնուր։ Վերջ։ Էլ ոչ մի բան չկա ձեր Galaxy մեջ։ Իրանք լրիվ նույն բանն են արել, ինչ որ Apple iPhone 12-ով չեն դնում զարատկա դնելու charging-ի այդ բանը, ադապտերը։ Որը որ շատ վատ է, որտեվ իր ադապտերը շատ լավն է, պետք է առանձին այն գնես, չեմ հասկանում ինչի, հասկանում եմ ինչի, որտեվ ուզում եմ փող աշխատեն, բայց քան է լավ չի, որ ամենամեծ մոդելը նույնիսկ գնում ես ու հետը չես ստանում ադապտեր, մի քիչ անշնորհք է, ասենց ասեմ, նույնն էլ Apple-ն է անում, շատ վատ է, որ տենց բան է անում։ Մի խոսքով, հետաքրքիր մոդել է, ես այն չեմ պահելու իհարկե, հետ եմ տալու Samsung-ին, այն գնել էի որպեսզի փորձարկեմ, ձեզ պատմեմ, չգիտեմ ինչ բաց թողեցի ճիշտն ասած, ընդհանուր առմամբ ամեն ինչից ես գոհ եմ կարծես թե, բացի մի քանի խնդիրներից, որ դες ասացի, application-ների, ծրագրի հետ կապված, որահագին բաներ կա, որ չեմ հասկանում ինչի են մեջ է դնում, կարաք ամեն ինչ անջատեք, կարաք մտնեք նայեք եւ ձեր ուզածով փոխեք։ Ասենք նույնիսկ sense բան կա, վերևից այս կողքից swipe ես անում, ինչ որ sense մենյու է բերում, կարաք GIF սարքես, ինչ որ անիմացիաներ անես, sense հավես ֆունկցիաներ իհարկե չկա iPhone-ի մեջ, եւ iPhone-ի դեպքում դուք այդքան շատ չեք ստանում customization, այսինքն չեք կարող շատ բաներ փոխեք ձեր հեռախոսի վրա, ասենք սա կարամ ես ջնջեմ, տեղափոխեմ։ iPhone-ի վրա էլ կարա սանես ահագին բան հիմա, բայց չի ասի, որ իհարկե Android-ին չի հասնում այդ առումով։ Եվ վերջում կցանկանամ ավելացնել միջև ամփոփելը այն, որ հեռախոսի մարտկոցը կամ բատարեյկան կամ իր կյանքը շատ լավն է։ Այսինքն, լինելով մեծ հեռախոս, ունենալով 5000 mAh մեջը ծավալ, ինքը դիմանում է շատ երկար։ Ինչպես տեսնում եք, համարյա թե 2 օր ակտիվություն, այստեղ մի պահ է դրե զարատկայի, բայց 2 օր ես այն օգտագործել եմ զարատկա միջև վերջ չդնելով։ Այսինքն, սա հələ հաշված, որ 3 եւ 3 շարաչորը ես լիքը նկարներ եմ արել սրանով, վիդեոներ եմ արել, որպեսզի իմ review-ն նկարեմ։ Այսինքն, եթե դուք օգտագործեք այն սովորական, ասենք, գործի գնալու, չգիտեմ, այնտեղ տանելու ամենօրյա համար, դուք իհարկե չեք նկարելու 30-40 նկար ամեն օր եւ, չգիտեմ, լիքը վիդեոներ, ինչ որ ես եմ արել, բայց իհարկե այն դաժե նույնիսկ այդ դեպքում, որ տենց երկար շատ նկարներ անեք, վիդեոներ անեք, այն դիմանալու է 2 օր։ Այնպես որ իմ հասկանալով սովորական ամենօրյա թեթև օգտագործելով այն դուք կարող եք նույնիսկ 3 օր մինչև ձգեք։ 2 օր հաստատ նույնիսկ 3 օր մինչև կձգեք։ Այնպես որ բատարեյկայից ես շատ գոհ եմ։ Մալադես Samsung, իհարկե նոր հեռախոսի դեպքում նոր բատարեյկա է չօգտագործած եւ իհարկե սկզբի տարին այն լավ կպահի, հետո կտեսնենք, հետո Աստված գիտի, ով որ օգտագործի այն երկար ժամանակ ինքը կարող է մեզ ասել, արդյոք իր բատարեյկան լավ է պահում թե ոչ։ Այնպես որ բատարեյկայից ես գոհ եմ, լիքը ֆունկցիաներ, fast charging, super fast charging եւ իհարկե հակառակ charging, այսինքն, հեսա ես ձեզ ցույց կտամ։ Օրինակ, ասենք թե դուք ունեք 2 հատ հեռախոս կամ ունեք AirPods, որը որ կարող է wireless լիցքավորել, չէ՞։ Վերևից ստեղից ընտրում եք Power Share, մեսա
power share եւ գրած է ready to charge, չէ՞։ Եվ ցտարես ինչա պետք է անել։ Դնում ենք sense, վերցնում ենք AirPods Pro, որը որ wireless-ով կարա ձայնագրի charge լինի, տեսակ, եւ այն դիսկավորում է։ Այս նույն ձևով կարող եք դնել ձեր iPhone-ը Այս տարվա մոդելը կարծես թե հաջողակ ստացվեց, ապրես Samsung, ապրես որ թույն մոդելներ ես անում ու լուրջ ոնց որ դեմ ես գնում Apple-ի, որպեսզի Apple-ն է առաջ գնա, որ նոր ֆունկցիաներ բերի եւ նշի որ ամեն տարի նույն մոդելը հանի ու մեզ ամեն անգամ նույն գումարն ուզի, ասի, այ այս տարվա մոդելը ավելի լավն է։ Չէ, իրոք լավ է, որ տեսնում եմ, որ կամերաների քանակը շատանում է, երկը չգիտեմ, մի 5 տարի հետո սա կամերա ալնելու հետևը թե չէ, հույս ունեմ, որ չէ։ Ես ընդհանրապես չհասկացա, ճիշտ ասած, այս 3 ու 10-ի zoom-ի իմաստը, 10 անգամ ով պետք է խոշորացնի, չեմ հասկանում, ինչի համար է պետք դա, բայց եթե ուզում եք, հնարավորություն ունեք։ Հենց որ այս սմարթֆոնը ձեզ դա հնարավորություն կտա։ Galaxy S21-ի դեպքում ոչ թե Ultra-ի, սա է Ultra-ն։ Սովորական Galaxy S21-ի դեպքում դուք այս 10 անգամը չեք ստանում։ Այսինքն ստանում եք 3 հատ կամերա, սովորական, line եւ 3 անգամ zoom-ով։ Էլի վատ չի, էլի լավ է։ Մանավանդ որ դա ավելի էժան է դառել։ Բայց դա մի քիչ ուրիշ ձևի մոդել է։ Galaxy S21-ը սրանից ավելի էժան է, բայց դրա էկրանը մի քիչ ուրիշ է, հետևը պլաստիկ է, սա ապակի է հետևը։ Մի խոսքով, դա մի քիչ ուրիշ ձևի մոդել է։ Ես տենց չէի նայում դրան, որպեսզի review անեմ, ես նայում էի ամենալավ մոդելին Samsung-ի։ Կոնկրետ այսօր էսա ամենալավ Samsung-ի մոդելը։ Ես որ այսքանը, ժողովուրդ ջան, մերսի որ նայեցիք այս հաղորդումը, հուսով եմ ձեզ այս ֆորմատը քիչ թե շատ դուր է գալիս, սենց է հնարավորություն մոտը ստեղծվել, որպեսզի նկարեմ review-ներ, իմ կարծիքով ավելի լավ է լինի վիդեոներ, թեկուզ եւ սենց ֆորմատով, քան թե ընդհանրապես չլինի վիդեոներ, թեկուզ եւ որ տևում է սենց երկար ժամանակ։ Հույսով եմ, որ նայեցիք մինչև վերջ, կոմենտներում գրեք, ինչ գրեք, որ իմանամ նայեցի մինչև վերջ, գրեք Ուրուգվայի մայրաքաղաքը, եթե կոմենտներում գրում եք Ուրուգվայի մայրաքաղաքը, նշանակում է ես գիտեմ, որ դու նայել ես մինչև վերջ։ Դեռ գիտեմ, երկար վիդեո է, ես որ ուզում եմ, որ մարդիկ ովքեր որ մինչև վերջ նայել են, գոնե գրեն, որպեսզի ես իմանամ, քանի հոգի է նայել ես վիդեոն մինչև վերջ։ Մի խոսքով, մերսի որ նայեցիք այս հաղորդումը, կհանդիպենք մոտ ապագայում։